Վրաստան, Ադրբեջան, Ուկրաինա, Մոլդովա, Բելարուս, Ռուսաստան, այժմ էլ Հայաստան։ Erasmus Plus 7 տեղեկատվական կենտրոնների ցանցը երիտասարդների համար նոր հնարավորություն կստեղծի։ Հայաստանում նորաստեղծ կենտրոնը կգործի Գյումրիում, գործունեության համակարգումն էլ կստանձնի Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնը։ Ովքեր չեն համարվում Եվրովիզիան անդամ երկրներ, պետք է ունենան Erasmus Plus 7 կենտրոնը։ Erasmus Plus ծրագիրը իր մեջ ունի նաև Youth Session, այսինքն երիտասարդության բաժինը, որը իր մեջ ներառում է մեծ թվով ծրագրեր, բոլորիս համար այսպես հայտնի կարճաժամկետային ծրագրերը, որոնք հաջող տեղի են ունենում Եվրամիության Erasmus Plus ծրագրի շրջանակում։ Ուրախ ենք, որ Եվրոպական հանձնաժողովը այդպիսի մի որոշում է կայացրել, որ այդպիսի մի ցանց ստեղծի Erasmus Plus տեղեկատվական կենտրոնների, Erasmus Plus Youth ծրագրում։ Շատ են նույնպես մետ գրասենյակ զանգում և հարցադրում անում, և վերջապես հիմա կլինի այդ կենտրոնը և կուղեն բոլոր հարցերը ձեզ։ Եթե դու երիտասարդական կազմակերպություն ես ներկայացնում, երիտասարդական աշխատող ես, երիտասարդական քաղաքականության իրականացնող ես կամ պարզապես ակտիվ երիտասարդ ես, ապա այս ծրագիրը հենց քեզ համար է։ Erasmus Plus 7 տեղեկատվական կենտրոնում երիտասարդները կկրթվեն ու կտիրապետեն բոլոր այն հմտություններին, որոնք անհրաժեշտ են այս կամ այն ծրագրին մասնակցելու համար։ Մեր ծրագրերին 800-ից ավելի հայեր են մասնակցել, ես դա շատ եմ կնհատում, բայց ուրախ չեմ, որովհետև ավելի շատ ներգրավվածություն եմ ակնկալում։ Երիտասարդները չեն մասնակցում, որովհետև կարծում են, իրազեկվածության ցածր մակարդակ կա։ Այս կենտրոնի բացումը կլուծի այդ խնդիրը։ Շատ ակտիվ երիտասարդներ կան, Հայաստանում կրթական բարձր մակարդակ կա։ Մենք ուզում ենք նպաստել Հայաստանում կրթական համակարգերի արդիականացմանը։ Մենք ոչ թե Եվրոպայի դեսպաններն ենք, այլ լավ կրթության։ Մենք ցանկանում ենք մեր փորձը ներդնել Հայաստանում։ Այդ դեպքում Եվրոպայի կրթական մակարդակը կտեղափոխվի Հայաստան։ Շատ ենք խոսում վերջի տարիներին միջազգայնացման մասին։ Հիմա արդեն կարգավորված կլինի ընթացքը, կարգավորված կլինի աշխատանքը և այդ և անհատները, և հասարակական կազմակերպությունները, և պետական ացիաները, լրատվական միջոցների ներկայացուցիչները նույնպես շատ մեծ հնարություն կունենան ներգրավելու տարբեր ծրագրերի։ Կարող են ավելի շատ տեղեկատվություն ստանալ ծրագրի տեղեկատվական կենտրոնի միջոցով ծրագրի մասին, ավելի շատ մասնակցային գործընթացը կարելի է խթանել։ Ուստի նախարարությունը մշտապես իր աջակցությունն է, հա, տրամադրում այն կառույցներին, ովքեր կարողանան այս դերը իրենց վրա վերցնել։ Շարժունակության ծրագրեր երիտասարդության, կրթության և ուսուցման ոլորտներում, համագործակցություն հանուն նորարարության և հաջողված փորձի փոխանակման, աջակցություն քաղաքականության բարեփոխումներին, սրանք այն հիմնական քայլերն ու խնդիրներն են, որոնք դրված են Erasmus Plus 7 տեղեկատվական կենտրոնի առջև։ Ոչ մի հարց կենտրոնում անպատասխան չի մնա, դռները բաց են յուրաքանչյուրի առաջ, միայն ցանկության ու նպատակասլացության պարագայում յուրաքանչյուր դիմորդ կենտրոնում կուսանի այն, ինչ ոչ մի ուսումնական հաստատությունում չեն դասավանդում։ Լինելու է ինքը կոնտակտային կետ կամուրջ Եվրամիության, Սատուարևելյան Եվրոպայի և Կովկասահեսոսային կենտրոնի և արդեն Հայաստանում գործող կազմակերպությունների միջև, ովքեր Հայաստանում իրականացնում են ծրագիր։ Շատ հաճախ տեսնում են, որ հնարավորություն կա և ուզում են դիմեն, բայց չեն տեսնում հեռանկարը։ Այդ հեռանկարը շատ-շատ կարևոր է ամեն մի քայլի համար, երբ որ դուք դիմում եք և ուզում եք, խնդրում եք, որ ձեզ այդ ֆինանսավորումը տան, հա, որ ինչ-ինչ, ուրեմն, ստրուկտուրայի մասին է խոսքը, ուսումնական ծրագրի, ինչ-որ մի նախաձեռնության, միջոցառումի, դեբատի և այլն և այլն, որ դուք ուզում եք, որ դա իրականացվի։ Հետո հետագա քայլերը, ինչպիսին են լինելու, ինչպես լավ անցկացրեցիք, արեցիք, այդ ինպակտը, այդ ազդեցությունը, ինչպիսին է, դա շատ մեծ հարց է մեր կրթական հասարակության մեջ, և մեր կոչը նույնպես ադմինիստրացիայի մեր համալսարանների, որ իրենք կարողանան ավելի հետևողական լինել։
Այն, որ կենտրոնը Գյումրիում է, դա չի նշանակում, որ Հայաստանի մյուս մարզերի երիտասարդները չեն կարող օգտվել դրա հնարավորություններից։ Առցանց խորհրդատվություն Facebook-յան էջի տեսազանգի եւ էլեկտրոնային փոստի միջոցով։ Հեռախոսային խորհրդատվություն նաեւ անհատական հանդիպումներ։ Այսքանով խորհրդատվության միջոցները չեն սահմանափակվում, ամսական 1 անգամ Գյումրիում եւ Երևանում կգործի բաց դռների օր։ Որ այս ինչ ժամին, օրինակի համար, Կասկադի տարածքում լինելու են մեր աշխատակիցներից մի քանիսը, շրջելու են, ունենալու են հատուկ իրենց պատերանշաններով հագուստները, հետաքրքրված անձինք, կառույցները, երիտասարդները, անձրոցները, ովքեր բացառապես հետաքրքրված են ծրագրով և հարցեր ունեն, կամ ինքս անգամ հարցեր չունեն, առասպարակ պատկերացում չունեն ծրագրի մասին, ուզում են իմանալ, կարող են իմանալ։ Սա ասում ենք, որ տեղեկատվական կենտրոնն է գալիս տեղի երիտասարդը, տեղեկատվական կենտրոնն է գալու տեղից հասարակական կամ պետական մեդիաշինի ներկայացուցիչներին, որոնք օգտվելու են այս ծրագրից։ Erasmus Plus-ը չունի սահմանափակումներ։ Այն կդառնա հիմնական օղակ, որի միջոցով երիտասարդը կհղկվի, նոր ворակներ ձեռք կբերի, տեղեկացված կլինի բոլոր ընթացիկ ծրագրերին ու պատրաստ կատարելու առաջին քայլը դեպի կրթական նոր մակարդակ ու մասնագիտական նոր հնարավորությունների հարթակ։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։